Արևմտյան Հայաստանի պետական հեռուստական հերթական թողարկում նպարվծզի, գայրգո հեկական պետություն կիլիար Մոկարամանյան։ Պիտանացի պատգամավոր նարցախին մեջ պակ վիրականսած այդնին զտումը հայամադած է հայրուդ միրականասված հեղասպանության հետ։ Արևլան Հայաստան Եվրոպական խորհրդի մեջ ներկայացած է խաղաղության խաչմերուկ ծրագիրը։ Հայկական ինքնություն։ Իսլամացած հայեր։ Համշենի քերականության շնորհանդես։ Ինա Սահակյանի Ավրորային լուսաբացը ֆիլմը ժանացած է Ֆրանկո ֆիլմի 14-րդ Փարադոնի ժյուրին գլխավոր մրցանակին։ Ահա թե ինչու ներկայաց Հայաստանի Հանրապետությունը չի գնար հավակնել թե գուզում 1 սանտիմետր տարածքի, որը կտարբերվի այն տարածքին, որով 1901-ին որոշեց նոր երկիր դառնալ։ Հատոր համար ես եզի կդրականապես գսեմ, որ այսօր նպատակներու համար էական չէ, թե ով է Հայաստանի Հանրապետության առաջին քաղաքական գործիչը, ինչ ահուն ազգոն ալուն է նա, ինչ գաղափարախոսություն ալուն է նա։ Այդ 30 տարի են ավելի դրածքային հարցերի մեջ ոչ ոք բացարձակապես որևէ բան չի հավակնել, ոչ էլ ապագայում որևէ տարածք կհավակնել, քանի որ երկիրը օրինականորեն չի կրնատնիլ։ Բայց շնայած ասված են, թերևս Հայաստանի Հանրապետության իշխանությունը երբեք չեն կրնահավաքնել 20,800 կմ քառակուսի տարածքին դուրս այլ տարածքներով։ Այլ բան է, որ պնդելով պաշտպանած են համաշխարհային կառույցի կողմից հաստատված պատմական վիրավական սուտը, թե իրենք միակ հայրն են աշխարհի մեջ և կապրեն աշխարհի միակական պետության մեջ։ Եվ այլ բան է, որ անոնք կրնան համարձակվել հրապարակային հայդարություններ ունել, որոնք կհագասեն հայազգային շահին և կնպաստեն մեր ճնամիներու շահերուն։ Հետևաբար մեզ մեր ոչ ոք չի գրնա թույլ տալ, որ Հայաստանի Հանրապետությունը, որը վերջխանություն շղթ է 1920 թվականի Արևմտյան Հայաստանի Հայկական պետության և անոր քաղաքացիներու, հորքե դերվս կապրին Թուրքիա և Ադրբեջանի կողմեն յուրացված Արևմտյան Հայաստանի տարածքը և բոլորիս ծնված որպես հայ և հայրու գոյությունը։ Մենք ապրենք աքսորված մեր հայոցայինիքեն, թեև այս տողերը կարդացողներին շատերը դեռ չգիտեն, որ մենք Արևմտյան Հայաստանի բնիկ ժողովուրդ ենք։ Հոդվածի շարունակությունը կրնա կարդալու ծննդատիվին գայքը։ Միացյալ Թագավորության խորհրդանի մեջ քննարկված է Արցախի փախստականների միջազգային աջակցություն թեման։ Քննարկման ընթացքը պատգամավոր Կարոլ Մոնագանի ելույթի մեջ նշված է, որ Հայաստանը եփակվի միջև վերջին ռազմական գործողությունները ցույց կտան, որ հակամարտությունը երբեք չի ավարտված։ Թեև անոնք վերջերս փառանցություններեն վարած խաղաղության համաձայնագիրին շուրջ լարվածությունը կմնա բարձր և եթե խաղաղությունը լա, հադան շուրջ փխրուն է։ Անցյալ տարի մեզ մեվամանք Վեսթմինիսթերյան դահլիճի մեջ բարձրացնեցին Հայաստանային Արցախ մատակարարման հիմնական ուղին Փերթորի միջազգերջափակման մասին։ Այն ժամանակ քանի մահարգաժան անդամներ ընդգծեցին Սովի և Հումանիտար աղետի հավականությունը։ Ենթադրյալ դուրս խաղաբահները լավագույն պարագային դիտորդներ էին, իսկ պատագույն պարագային ակտիվորեն կաջակցեին տեղի հայ բնակչության նկատմամբ շարունակող հալածանքներուն, ասաց է Մոնագան։ Նա ցավով նշած է, որ այն արդյունքը, որ միամենեն շատ գվախնային, իրականացավ անցյալ տարվա սեպտեմբերուն, երբ ին ամսի շրջափակում են ետ կփակվիզին ու ժարդակցեց հայ բնակչությանը։ Շատերու համար ժողովրդի ասետնիկ զուտումը գիշեսն է 1915-1923 թվականներու հայրու դեմ թուրքերու կողմեն իրականացված ցեղասպանությունը։ Հարգանշական է, որ մոտ 34 եգիտ աթիվը ԱՄՆ, Կանադա և Ֆրանսիան ճանչացած են պատմական ցեղասպանությունը։ Մեզ Փիդանու չի կրթած ատնիլ, հերքելով պատմական վճռագործության պաշտոնական ճանաչումը Միացյալ Թագավորության կառավարությունը կշարունակե ապալիգիտիմացում և հայ համայնքին գրած հավաքական ցավը, ասաց է Մոնագան։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը կշնորհավոր է տիկին պատգամավորին թիրքորոշումը, որոնք ապացուցել, որ ոչինչ չի մոռացվի անկան բրիտանական խորհրդարանի ներսը։ 1984-ին Արևմտյան Հայաստանի մեջ սկսած հայրու ցեղասպանությունը և մարդկության քաղաքականության թեմ հանցագործությունները կշարունակվին այսօր Արևելյան Հայաստանի մեջ ներառյալ Արցախը։ Եվրոպական խորհրդանի մեջ 19 մարտ տեղի ունեցած The Future of Via Carpathia Կովկասյան ճանապարհային միջանցք խորաքիրով համաժողովը պատգամավոր Տոմաշ Պորեբայի նախաձեռնությամբ։ Համաժողովին որպես փանախոս կմասնակցի Եվրոպական միության մեջ Արևելյան Հայաստանի գործչության ղեկավարին տեղակալ Վարդան Սարգսյան, ով իր խոսքի մեջ նորանգալություն է հայտնացում միջոցառման հրավիրվելու համար և մարը մասը ներկայացած Արևելյան Հայաստանի կառավարության մշակած խաղաղության խաչմերուկ ծրագիրը։ Հայկական կողմի տեսլական դատաշրջանը խաղաղության համագործակցության կոդի դարձնելու վերաբերյալ և ասնախեղկիզը կյանքի կոչելու ուղղության միջազգային գործընկերներ ներգրավելու ակնկալիքները։ Ինչպես կտեղեկանանք Բելգիայի մեջ Արևելյան Հայաստանի դեսպանության դատաց հաղորդակցությունը ցուցադրված է խաղաղության խաչմերուկի մասին տեսանյութ և մասնագետների բաժանված ծրագրի մասին տեղեկատվական նյութեր։ Վարդան Սարգսյան անդրադարձ է կառավարության խաղաղության նորագարկին այս համատեքստի մեջ կարևորելով խաղաղության խաչմերուկ ծրագրի հնարավոր տնտեսական առավելությունները, ինչպես նաև կարևոր նպաստը հարավային Կովկասի մեջ գայում և դեպական խաղաղություն հաստատելու գործին մեջ։
Ոչ թե համշեցի թուրք կամ թիոն մի այլ մուսուլման համշեցի հայ սկիզբը նախորդ համար է։ Թուրք ազգի ձևավորման գործընթացի մյուս դարն այլ ոչ թուրք մուսուլման ազգերը թուրքացուն մերած գործընթացի իսլամը մյուս կարևոր գործոններու հետ էական գործառույթ է կատարած։ Քրդական ազատական շարժման ազգամիջյան գացության ազդեցությունը նկատելի է մուսուլման ազգերու ինքնության պահանջներու մեջ, համշեցնելու սեփական մշակույթի և ինքնության վերապերյալ քրված աշխատությունների իրավական պահանջներով հանդես գալն ու իրենց մասին հայտարարելը կնվազեցնեն համշերական ինքնության ընկալման վրա կրոնական տարի ազդեցությունը։ Չնայած կրոնական տարբերություններուն կան բազմաթիվ ավանդույթներ, դոնների նախաքրիստոնեական ժամանակակից մնացած աղոթքներ, հավատալիքներ և մշակութային տարրեր, որոնք համշերական ու հայկական ինքնությունները բավականին կմերձեցնեն։ Իրավիճակը կողմեմը համշեցի Թուրքիի ընկալման ազդեցությունը կնվազեցնեն մյուս կողմերի հետ կմղե քրիստոնեության հետ նույնականացվող հայկական ինքնության ընկալումները։ Մեկը մյուսին սկիզբ առնող այս գործընթաց համշեցի Թուրք կամ հայ թոլմի հասկացության փոխարեն գտած է մուսուլման հայի ընկալումը։ Վերջնամենյա TV-ին շարունակեց եզի ներգրավցնել Լեռնային Վարդու աշխարհի պատմությունը, սկիզբը նախորդ համարը։ Վարդու հետ ցեղապեցի ամեն ժողովասան ունեցած է 13 երեխա, որոնք գնոջ թելալի մահին յետ դժվարին վիճակին մեջ են հայտնված։ Բացի այդ, ինչպես նշած էինք նախորդ հոդվածների մեջ, Վարդու աշխարհի հետ չափազանց կրոնացել է նույնիսկ երեխաները, հաճախ հանվանագոչված են Սուրբ Գիրքի մեջ հանդիպող անուններով։ Եվ հայոգեվորական առաջարկը երեխաներին գրթություն տալու հետ կապված մեծ սիրով ընդունած են։ Ցեղապետի Աբասան առաջին օրինակ ծառայեց եւ ցեղագիստներու համար եւ համաձայնացած պոլիս խրկի լինամի աղջկա Ռաքելին։ Այս օրինակն հետեւած է նաեւ ցեղախումբի մյուս անդամները եւ քրդախոշ ու 25 երեխաներ ուղարկված են Թուսլայի հայկական որբանոց։ Մայրենին սովորելու եւ արմատներով աթարանալու համար բոլսի մեկնած են աղջիկը Ռաքելը հետագայն դառնա Հրանտի քինքինը։ Թեման ավելի մանավասն կնակ ծանոթանալու Տրամնյա TV-ին գայքին մեջ։ Քաթագյուղ համշեցիներու հադիկ միույց համեջ տեղ ունեցավ Քինեձոն Հյուրիե Շահենի համշենի փարբարին քերականության եւ մահելի 20-ի ատնուն լեզվի ինքնուսման համարքրի առած գիրքերուն։ Երկու հեղինակներու նախ կարգավ ծանոթացություն իրենց աշխատության ընդհանուր հատկությունները եւ ապագայացավ հանդիսադեսին հետ հաջելուի խոսությունը։ Հայտնի է, որ մինչեւ մոտ անցյալ համշեցիներու մոտ դիրող տարակարծությունները կամ մեծամասամբ հասած են որոշ եզրակացության եւ ասմիջոցառման հետեւողներու մոտ, այդքանալ հարցականչելիս լամացած համշեցիներու երբեմնի հայ ինքնությունը։ Այս անգամ անոնք գիտակցեին, թե համշենները են կոչված արդնի խոսակցական լեզուն առանձին լեզումը չէր, այլ հայերենի մեծամասը մոռացված փառերբարներ է մեկը, որը մեկուսացման պայմաններում մեջ հաջողած է մինչև օրս գոյություն փայլ առանց քիր ու քրագանության։ Գարզիքին փոխանակումներ եղան մինչև մեր օրերուն հասնող այդ լեզվին հարաբերությունն ապահովելուն համար։ Հայտնի է, որ փնողանին հեռացումը կսպառնան այդ լեզվի գործածության եւ այդ պայմաններուն տակ ալ հետեւի անակալի դառնա հայերենի պահպանումը։ Անշուշտ ագավին շատ գանուխ հասկիտակցության համընդհանուր բնույթ ստանալը, քանի որ քաղաքական դրդումները եւս համշեցիներու մոտ գոյացած են թրկական ազգանակալությունը, քանի որ այդքանալ թույրին դանելի փանը չի հայ գոչումով գոյությունը բայլ ազգանամոլականության հետ ծավալված պայմաններուն տակ։ Վերջին հաշվով ներկաներն այս միջոցառումը վարիթ ունեցան իրենք ուզող զանազան նյութերի շուրջ, թե արդայտելու, թե նոր ընկալումներ հյուրասնելու առումով։ Ռեժիսոր Ինա Սահակյանի «Ավրորայի լուսաբացը» ֆիլմը ժանացած է Ֆրանկո ֆիլմի 14-րդ փառատոնի ժյուրին գլխավոր մրցանակի։ Այսօր մասին գայթն արավյան Հայաստանի ազգային կինոկենտրոնը միջոցառումը կազմակերպած է Սան Լուի ֆրանսիական ինստիտուտը Իտալիո մեջ ֆրանկոֆոն տեսփանությունների աջակցությամբ։ «Ավրորայի լուսաբացը» հայ գերմանալի լիտվական համատեղ արտադրության ֆիլմը ներարտադրող ընկերություններ Pars Media եւ այլն։ Ռեժիսոր ու սցենարիստ Ինա Սահակյանն է, պրոդյուսեր Վարդան Հովանեսյան, Քրիստիան Բիծ Յուստե Միխալյանտե։ Ֆիլմը ստեղծված է Զորյան գիտական ինստիտուտի աջակցությամբ եւ հայոց միջազգանացված ցեղասպանության բանավոր բազմության արխիվին հիման վրա։ Ավրորա Մարտիկյան ամեն 14 տարեկան երբ սեփական աչքիով դեսավ ու ապրեց հայոց միջազգանացված ցեղասպանության ամբողջ բահն ու սարսափը։ Բարեբախտաբար անորոգ հաջողվի փախչել Ամերիկա, որտեղ անորոգ կյանքի եւ ողբերգության պատմություն դարձավ մշակութենից կական սենսացիա։ Ավրորայի կյանքի պատմության հիման վրա նկարահանված ֆիլմը, որտեղ ինքը հանդես կգա գլխավոր հերոսի կերպով, ցնցեց ամերիկան անդրադարձնելով Ամերիկայի միացյալ նահանգներու պատմության մեջ ամենամեծ բարեգործական արշավին թեմքը։ Անոր կյանքի ոդիսականը կպատմի, թե ինչպես հերոսուին դիմակայ ճակատագրի ընդհանուր հարվածներուն կասնի ցավի ու թարմության միջով չկորցնելով կյանքի մեջ ամենակարևորը՝ մարդ մնալու կարողությունը։ Նրա ավարտին կունկնդրինք երկն ու բարի փոյը թելիի թուրնալարին գադարմապ։ Մացեք բարյավ։ Բարի փոյը չնալե աչքեր։